Jest ostanu z gumem im sortimeć. Ostanu nam na szatę mele ahotelu węku ja chasnu. Je pukali sen kie gereci ahotu męk. Je gereci im kankum szat kale wole in samar. Czpes haje nikę. Je pek czem gna. Jest im haje nikowic. Dusz czem jeli je pek. Եղ պարես որ պետք է ճեմարան ընդունվեր, թղթերի համար եկել էինք էստեղ, տեր հայրենց հարցեց, կուզես դու էլ շաբի կակնես, բարձենես խորան, ես ստակ պատասխանեցի այո, հաջորդ որը հենց կիրակի էր, հաջորդ որը վանց եկա բարձեցա, չէ կարողամ երկեր, նա պապիկ կար պատարակամատույս տվեց ինձ, ասաց որ հետևեմ, հետո կկարողանամ երգել. Նա քիչ-քիչ սովորեցի երգել, արդեն կարողանում։ Խոստովան եղելուկտյան, եւ ունեցեք սանուն նորա, վարձել է լավիտյանը բողոշություն նորա, ակեպիչ է վարկեցը շմարտություն նորա, հարկո եւ որդվ է փոքվույն սերպո։ Եվ ես սկսեցի իմ ծառայություն Առինջ գյուղում, իմ առաջին ծանոթները որպես Առինջի համայնքի ներկայացուցիչ հենց այս ընտանիքն է եղել։ Տիգրանն ու Լիլիթը մեծ սիրով են գալիս մեր եկեղեցի, եւ դա գալիս է իհարկե ոչ միայն մեզանից, այլ նախ եւ առաջ իր ծնողներից։ Աստծուն սիրող առաքինասեր ընտանիք է, եւ իրենց ծավակներին հենց այսպես էլ մեծացնում են։ Այս եկեղեցին մանկանց եկեղեցի է, ու քահանան ամեն ինչ անում է երեխաներին ներգրավելու համար, եթե ձգտում ունեն։ Իմ բալիկները դաստիարակվում են երկու ձևով հիմնականում՝ հանուն Աստծո, հանուն հայրենիքի։ Եկեղեցի, որ առավոտ գալիս եմ ամեն կիրակի, Քասեմ ժամեկությանը երկունեմ, հետո արանք արնում պատակի ու ժամեկության։ Հետ ընթացքում իմ գործերով եմ էլի, ջուր եմ բերում, մոմերն եմ միջացնում։ Խորանի վրա եմ լինում, ես ինձ ավելի պատասխանատու եմ ուզգում, քան ներքևում ժողովրդի մեջ կանգնած կամ Ադյանի վրա, երբ պատարակը սկսվում է։ Ինչ է տեղի ունենում մարդու հետ սուրբ հաղորդության խորհրդի ժամանակ, դա չափահաս մարդու գիտակցական մակարդակով թերևս մենք կարող ենք իբրև թե հասկանալ, բայց ինչ է տեղի ունենում երեխայի հոգու մեջ, դա թերևս միայն Աստված եւ երեխան գիտի։ Այն միանգամայն զգացական մի ընթացք է եւ առավել եւս զգացական, քան թե դրամաբանական։ Ես սկզբում ոչինչ չէի պահում, ու մենակ կանգնում երգում էի, բայց միշտ ցանկանում էի, թե քոս մոմ պահեի, ամենաշատը խշշոցն էի սիրում։ Հիմա արդեն մոմ եմ պահում, սկզբում եմ աղաղակեցեքը ես եմ երգում Միքայելի հետ, վերջում էլ լինում է ես եմ մասը բաժանում, հաղորդության շորը էլ ես եմ պահում, Մի կողմից էլ, Միքայելը։
Որ սկզբում եկել էի, ես չգիտեի, որ հոգեհանգստի բժշկության թղթերը առանձին են դրվում Կորանին։ Մենք մի հատ տատիկ ինձ տվեց թղթերը, ես տարի իր հետ դրեցի, չգիտեի, ինձ Գրիշա եկավ, ասաց, միասին չեն դնում, ձևը սովորեցեց, հիմա էլ, որ ուրիշ երեխան են գալիս բարձրանում, ես էլ իրանց եմ սովորեցնում։ Մեր երեխաները լավն են, մենք իրենցից պետք է սովորենք։ Իրենք առլույսն են գնում, իրենք չարը չեն նկատում, միայն բարին են նկատում, կամ բարի հակումներ ունեն։ Եվ եկեղեցի եկող ամեն երեխա հենց այս իր ձգտումների, հենց այս բավարարումը, եթե տեսավ, ուրեմն կշարունակի գալ։ Ապա ջուն է բերում, որովհետև ներքևից գորշին բարձրանում է և անձրևը դառնում է սառը ջուն։ Եկեղեցում այցելությունից հետո յուրաքանչյուր անգամ նրա մոտ փոփոխություններ կա։ Այն աստիճանի, դե ես պատմելով Տիգրանի Մովսեսի գիտեմ, որ խորան բարձացող յուրաքանչյուր անհատ յուրահատուկ զգացողություն ունի առ Աստված կապը բոլորովին այլ ձևի ընկալելով։ Իմ համար դա ես ինքս ձգտում եմ դրան, ուղղակի Տիգրանը միակ մարդն է, որ համոզում ու պահանջում է ինձ. Պապ, բարձացի խորան, կտեսնես, թե ինչ լավ տեղ է։ Եթե ես ինչ-որ չափով հակառակում եմ, միայն նրա համար, որպեսի նրա միտքը, սիրտը, նրա համոզելու ունակությունը ավելի բացահայտվի, դրսևորվի։ Որ մեծանամ, երազում եմ դառնամ քահանա, բայց կոնկրետ հիմա իմ ընկեր Գրիշան մի քանի օր առաջ ձեռնադրվեց դպիր։ Չգիտեմ, իմ տարիքում ձեռնադրում են թե չէ, շատ կուզեի հաջորդը ես լինեի։ Եթե հոգևորական էլ չկարողանամ դառնալ, ամեն կիրակի անպայման շապիկ կհագնեմ, կբարձրանամ Խորան, բայց ինձ թվում է կարողանամ։ Բնավորությամբ Տիգրանը ունի այնպիսի հատկություն, որ եթե միջավայրը չար, վնասակար միջավայրը, ինքը փակվում է։ Այսինքն ինքը սերունացանի առակի օրինակով պարարտ միջավայր եթե լինի, նա այդ դեպքում կարողանում է բացահայտվել, իսկ նրա համար ամենապարարտ միջավայրը եկեղեցին է։ Անձնական ապրումի մեջ, ովքեր որ գուցե թե հավատքի մեջ էլ կասկածներ ունեն, հա, իրենք եկեղեցում պատարակի ժամանակ կոմֆորտի մեջ չեն, ասում են թե երկար է, անհասկանալի է, դրա վառ հակաճառությունը այս երեխաների երկու ժամ և ավելի դիմանալն է, և երբ պատարակը վերջանում է, և ժողովուրդը գնում է, տեսնում ես, այս երեխաները դեռ եկեղեցում են։ Եվ եթե նրանց տանող չլինի, գուցե կմնան էլ։ Դեր հայրը բացի նրանց, որ ինքը քահանա հայ է, բացի այդ մեզ հետ փորձում է ընկերություն անել, մեզ հետ խաղալ։ Մեր պես փոքր երեխայի պես է պահում։ Պատրաքին էլ մեր հետ ընկերական է։ Խորանի վրա չարություն էլ անում ենք, ինքը մեր հետ խաղալով ավելի շատ, մեր սխալը ասում եմ ենք, հասկանում ենք, ես տեջոր կողքին վստահ եմ։ Առաջին քայլերն են հոգևոր ոլորտում, եկեղեցական սպասավորության ոլորտում, և մենք հույս ունենք, որ այն իր հոգևոր կյանքում, իր անձնական կյանքում բավականին լուրջ ներդրում կլինի։
պատարակներին հաղորդում եմ ամբողջ մարդկության համար, որ աշխարհի համար, որ միշտ խաղաղություն լինի, որ պատերազմներ չլինեն։ Իմ եղբայրը նույնպես դիրքապահ զինվոր է, մեր զինվորների համար եմ աղոթում։